Ազգային ժողովի հարգելի պարոն փոխոսնակ, հարգելի պարոն պաշտպանության նախարար, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, ես Արցախի Հանրապետությունից եմ հետևում պաշտպանության ոլորտի վերաբերյալ պատգամավորական քննարկումներին եւ շատ եմ ցանկանում վերադարձանք եւ այսեղ էլ որպեսզի նաեւ մասնակից լինենք այս կարեւորագույն հարցերի քննարկմանը։ Ես կարծում եմ, որ չեմ ուզում որևէ գնահատական հնչեցնել, այս դահլիճում գնահատականների պակաս չկար։ Եվ ես կարծում եմ, մենք այստեղ բոլորս հավասար ենք, յուրաքանչյուրս ունենք մեր կարծիքը եւ պետք է մի բանում գոնե ունենանք հստակ դիրքորոշում, որ յուրաքանչյուրս պետք է հարգենք դիմացինի կարծիք արտահայտելու իրավունքը եւ որևէ մեկիս ասածներ վերջին այցանի ճշմարտություններ չեն։ Եթե չեն ծառայել, ապա չծառայել ու դասալեկությունը տարբեր բաներ են։ Ես այնտեղից այս բաները էի լսում, որ վայնչի սա չի ծառայել, նա չի ծառայել, այդ ինչա, միայն պետական պաշտոնյաները չեն ծառայել, ինչի չկան մարդիկ այլ ոլորտում ընդդիմության դաշտին, որոնք օրենքով սահմանված կարգով չեն ծառայել։ Ու բերեք հստակ տարբերակ ենք, դասալեկությունը եւ չծառայելը։ Տարկետման մասին խոսում ենք փոխնախագան։ Տարկետումը վատ բան չի, բայց պարոն փոխնախագան տարկետման իրավունքից չի օգտվել։ Ես երբեք տարկետման իրավունքից չեմ օգտվել, պաշտպանել եմ հետո, ասպիրանտուրա չեմ ընդունվել, ընդունվել եմ հայցորդ, որովհետև միգուցե ազդեցիկ զանգարող չեմ ունեցել, չեմ կարողացել, բայց որևէ զինվորական կոմիսարիատի կանչերին մի վարկյան անգամ չեմ ուշացել։ Պարտաճանաչ գնացել են բոյոզին կոմիսարիատները, մի չեն կանչել, գտել են, որ իմ ծառայության զինվորական ծառայությունը պետք չի, դա օրենքով է եղել։ Եվ խնդրում եմ, եթե բան եք ասում, 11 տարի Շարմազանովը չի ծառայել, չի ծառայել, մի հատ հետաքննություն արեք ընդդիմադիրներով, լրագրողներով, տեսեք, ինչու չի ծառայել, խուսափելա թե չէ։ Բոլորը ես խուսափելով լինեմ, ես պաշտոնապես հայտարարում եմ, եւ քաղաքականությունից դուրս կգամ, ես պաշտում եմ ազատեք մեկի համար։ Եվ ինչքան կարելի է դնել մարդկանց կամ մարդկա օրենքով սահմանված կարգով, ասենք երկու աղբյուր եղբայրունի երրորդ տանունեցել ազատվելա, մյուսը պաշտպանելա, ոնց որ ստեղի մեր պատգամավորները, դասալիկ, թերթերը կարդում ես, դասալիկ։ Այդ դասալիկը ձեզ պատվեր տվողներն են։ Ու բերեք այս դալիճում չբաժանենք իրար, էլի, ով ծառայելա հայրենասերա, ով չի ծառայել հայրենասեր չի։ Ով որ դասալիկա, նա անհայրենասերա, ես նրա կողմնակիցն եմ։ Իսկ ինչի ծառայողները չեն եղել, որ ունեցել են, գնացել են իբր թե ծառայելին ու չեն ծառայել։ Ու բերեք ստեղ մենք իրար չմեղադրենք։ Իսկ հիմա ըստեյության, պարոն նախարար, ես ձեր ազգ բանակ կոնցեպտի առաջին իսկ օրվանից եղել եմ կամ ու կլինեմ ձեր դաշնակիցը գաղափարական։ Դա շատ կարևոր գաղափար է, դա շատ կարևոր իդեալոգիա է, որը անհրաժեշտ է մեր պետությանը։ Ես չեմ ցանկանում ասել, մենք Իսրայելին ենք ուզում նմանվել Ռուսաստանին թե Միացյալ Նահանգներին։ Մեր իրավիճակը լրիվ այլ է, մենք պետք է նմանվենք եւ ձգտենք անենք քայլեր, որոնք բխտում են մեր երկրի անվտանգությունից։ Ես ձեր դաշնակիցն եմ ու պատրաստ եմ ձեզ հետ գնալ մինչև վերջ, որովհետեւ ազգ բանակ գաղափարախոսությունը այն գաղափարախոսությունն է, ունի այն ներուժը, որը եւ կարողացնի մեր հասարակությունը, կրկնում եմ, եւ կարողացնի կամրապնդմի մեր հասարակությունը եւ կուժեղացնի մեր բանակը։ Եվ մենք բոլորս կգիտակցենք, որ այո, ժողովրդավարությունից ավել, ամեն ինչից ավել էլ մեր անվտանգությունն է։ Պետք չի ժողովրդավարությունը սարքել, հակադրել անվտանգությանը։ Ժողովրդավարությունը, շատ հագելով ժողովրդավարական արժեքները, երբեք ինձ համար նպատակ չի եղել։ Ժողովրդավարությունը ընդամենը միջոց է հասնել պետության ամրապնդմանը։ Ժողովրդավարությունը ամենալավ մոդելը չի, պարզապես դրանից ավելի լավ մոդել դեռևս չեն ստեղծել։ Եվ մեզ համար, այո, պարոն Մարուկյան, դուք ճիշտ եք, դա Չերչիլն ասել։ Եվ ամենաճիշտ մոդելը մեզ է, դա անվտանգությունն է։ Այսօր մենք ունենք մարտահրավերներ, իհարկե ունենք մարտահրավերներ։ Այդ մարտահրավերներին դիմակայելու համար անհրաժեշտ է քայլել կատարել, իհարկե անհրաժեշտ է։ Ինչ քայլեր պետք է կատարենք։ Պետք է գնանք այս ճանապարհով։ Ես հիմա ձեզ հարց եմ գալի, գանեմ տարկետման իրավունքին։ Այդ ինչի իրավաբանական ֆակուլտետի սովորողները պետք է տարկետման իրավունքից չօգտվեն։ Գցենք պատմության ֆակուլտետից պետք է օգտվեն։ Բա խոսում ենք հավասար հնարավորություններից, հավասար պայմաններից։ Այդ ինչի՞ մեզ իրավաբաններ պետք, չեն։ Թե են իրավաբանները, ովքեր որ զրակոչվում են, բանակ 2 տարի հետո գալիս են, էլ չեն աշխատում։
Ես համամիտ եմ դասել պարոն նախարար, որ այստեղ ոչ թե մենք խոսում ենք օշտված երիտասարդների, ընդամենը մարդը 1 կամ կես բալով ավել հավաքել, հա, ինքը պետք է տարկետ բան իրավունքից օգտվի, մնացածը չօգտվեն։ Ես կարծում եմ, որ մենք սրանով հնարավորություն ենք տալիս բոլորին օգտվել հավասար պայմաններից ու հնարավորություններից ու գնալ ծառայել հայոց բանակում։ Երկրորդ, իսկ ով է ասել, որով գնում ա ծառայեմ ու գալիս ա, ինքը այլևս պիտանի չի։ Ով է ասել։ Չեմ կարծում, որ տենց է։ Մենք ունենք բազմաթիվ օրինակներ, որտեղ մարդիկ կիսատ են թողել իրենց ուսումը, գնացել են, ծառայել են, եկել են ու նաև հենց գիտության մեջ են լավ հաջողությունների ասել։ Վեց ժամը ինչ ծառայ եղածնել։ Իսկ ինչ վերաբերում է պատիվ ունեմ ու ես եմին, դրանք ֆանտաստիկ ծրագրեր են։ Չեմ ասում լավ է, ֆանտաստիկ ծրագրեր են, որոնք այսօրվա Հայաստանի Հանրապետության ու Արցախի Հանրապետության անվտանգության համակարգը ամրապնդելու համար մեր սպայական կազմի պրոֆեսիոնալիզմը հզորացնելու համար սրանք լավագույն ծրագրերն են։ Եվ որ բոլորս այսօր խոսում ենք ապրիլյան պատերազմից, թերություններից, ժողովուրդ ջան, այստեղ հրեշտակներ չկան այս դահլիճում։ Սրբերը վերևն են հրեշտակների հետ, բրեքսեղ մեզ, որովը մեկս մեզ հրեշտակի տեղ չդնենք։ Եվ չասենք ով ա մեղավոր, ով չի մեղավոր։ Բայց կրկնում եմ, ապրիլյան պատերազմը Ադրբեջանը ֆիասկո է ապրել։ Ու այո, ուժեղ այն իշխանությունը, որ կարող ա թերությունները վերհանել և ամրապնդել։ Եվ նաև դրանով ա պայմանված այսօրվա նախարարի քաղաքականությունը։ Եվ բանակը ոչ իշխանությանն ա, ոչ ընդդիմությանն ա, բանակը մեր բոլորինն ա։ Ես ընդունում եմ ձեր այդ կարծիքը, ասելու իրավունքը, իհարկե պարտադիր չի, որ սիրելի ընդդիմադիրին գործընկերները ունենան այս կարծիքը, քաղաքական մեծամասնությունը չպետք է սվիններով ընդունի, որ դուք համամիտ չեք այս օրենքին, բայց խնդրում եմ, դուք էլ ընդունեք քաղաքական մեծամասնության կարծիք արտահայտելու իրավունքը, այլ ոչ թե այս ամբյոնից ասեք, թե սա կուսակցական որոշում է, հրա, ոչ սակուսակցական որոշում չի, սա համոզմունք է։ Ինչի դուք կարող եք համոզմունք ունենալ, այստեղ չեն կարող համոզմունք ունենալ։ Սա համոզմունք է, որը ամրապնդված է անվտանգության անհրաժեշտությամբ։ Եվ այդ համոզմունքով կոչ եմ անում բոլորին կոմ քվյարկել այս կարևոր նախագծին։ Պարոն նախարար, ձեզ շնորհակալ եմ, որ այս օրերի ընթացքում շատ մանրամասն ներկայացրել եք, սա որպես արդեն հեռուստալիտող եմ ասում, որ Արցախից դիտում եմ ձեզ, ստեյսում ձեզ։